մտցրել։ Ամեն անգամ հարցրել ենք բաղդանիշների պեչատ խփողին, ասել են ձեզ չի վերաբերվում, դուք տրանզիտ մտնում, դուս եք գալիս, բայց էդի վերաբերում է հակասը մեզի։ Կորոնայի ժամանակ, որ կորոնա էր, սաղին փակին, բայց մեզի չփակին, էդ մեզի չվերաբերված։ Էդ ինչ եկա, որ 90 օր վերաբերված։ Խի, կորոնայի ժամանակ ոչ մի բեռնափոխադրում չի կանգնել։ Հունվարի 1-ից օրենք փոխվել այս տարվա։ Կորոնայի ժամանակ էլ հրաման եկա, որ մուտք ու ելք պետք է չլինի, թե տուրիստ կլինի, թե գետաս աշխատանքի, մենակ բեռնափոխադրում դա գնացել եկել է։ Հիմա դրա պարզաբանումը ձեզ նույն էկոնոմիկայի նախարարը տվել է, ինչով է պայմանավորված եղել, որ անցակետում Նույն մարդը, որ վերաբերում, հիմա դարձել է, որ Դե պետք է զբաղվեն մեզանով, որ պատասխան տան, չէ՞։ Էս 2 տարի մենք մոտենում ենք, հարց ենք տալիս, շատ բաներն ենք հարցնում, ու նիչև մի պատասխան չենք ստացել, զբաղվում են, ինչ ձև են զբաղվում, որ մենք իմանանք։ Մեզի ժամանակ, կարճ կոնկրետ ժամանակ, ինչքան վաղից է այդ հարցին լուծում եղնելու։ Մեզի պետք է ռեալ պատասխան, ոչ թե զբաղվել, իրանք ոչ մեկն էլ չի զբաղվում։ Էկոնոմիկայի նախարարը Հայաստանի այս դեպքում ով է, որ ինքը այդ հարցին լուծում տա, որովհետև դա Ռուսաստանի Պետդուման է որոշում, թե ինչ Էկոնոմիկայի լինի։ նախարարն ինչ արի Հայաստանի համար, մի հատ կարաք հարցից պատասխանեք։ Հարցնում, թե ինչ պետք է անի։ Ես չգիտեմ։ Մինչև անգամ մենք մտել ենք իրանց հետ հանդիպման, ասում են, եթե չեք ուզում այդ ձևի աշխատեք, գնացեք վրացական համարները, վրացական ֆիրմա բացեք, այդտենց աշխատեք, որ հարկ չվճարեք։ Կառավարության աշխատող։ Էլ ինչ եք ուզում այս երկրի աշխատողներից, կառավարության էլ կոչվում է։ Մենք ասում ենք, օրենքը Ռուսաստանում է։ Հիմա Հայաստանը ինչ պիտի անի, ինչ եք Կազախստանը ինչ արեց։ Կազախստանը հելան, ասին, որ մեր շոֆերների վրա չազդի։ Հելան իրանք են ներգացին Ռուսաստանին, Ռուսաստանը շոֆերների ճանապարհը բացեց։ Նույնն է պետք է մեր Հայաստանի ղեկավարներն հելնեն այդ նույնն էլ մեր ղեկավարներն հելնեն, որ ասեն մեր շոֆերների վրա դա պետք է չազդի։ Մենք չենք էտալու աշխատելու, չենք էտալու հանգստանալու։ Մի հատ հարց էլի։ Դուք որ սահման եք հատում, այսինքն վրացական Լարսով անցնում եք դեպի Ռուսաստան, չէ՞։ Ձեզ վստահ եմ, սահմանապահները հարցնում են ձեր մուտքի բանը, նպատակը։ Դուք ասում եք ինչի համար։ Մեր հարց, որ մտնում ես, հարցնում են, առաջին ասում են, ինչ ես բերել, գրուզը։ Ասում ես, խոսքի կայնակ, ինքը գրում է կայնակ, որ դու բերել ես, վсё, ուրիշ ոչ մի բան։ Նկատի չունեմ, ես նկատի ունեմ ձեզ Չեն հարցնում։ Չեն հարցնում։ Չէ։